Տոնը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Այսօր մարտի 8-ն է, կանանց միջազգային օրը, տոնը նշվում է արդեն 1 դարից ավելի։ 1857 թվականի մարտի 8-ին էր, որ Նյու Յորքի կին տեքստիլագործները իրենց իրավունքների պաշտպանության համար դուրս եկան քայլերթի, ողոքելով ցածր աշխատավարձի և աշխատանքային վատ պայմանների դեմ։ Առաջին անգամ կանանց միջազգային օրը կազմակերպված էր, տոնվել է 1911-ին Գերմանիայում, Ավստրիայում, Շվեյցարիայում և Դանիայում։ Ամենուր կանանց միջազգային օրը սկսել է տոնվել մարտի 8-ին, այն բանից հետո, երբ 1914-ին Ավստրիայի, Հունգարիայի, Գերմանիայի, Նիդերլանդների և Ռուսաստանի կանայք իրենց օրը նշեցին հենց մարտի 8-ին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի շնորհավորական ուղերձը կանանց միջազգային օրվա կապակցությամբ։ Սիրելի կանայք, ջերմորեն շնորհավորում եմ բոլորիդ կանանց միջազգային օրվա մարտի 8-ի առիթով։ Հատկապես այսօրը մենք առանձնահատուկ ջերմությամբ ենք լցվում մեզ շրջապատող կանանց նկատմամբ, լինում ավելի ուշադիր ու հոգատար, ձեր հոգատարության, իմաստության ու համբերատարության շնորհիվ դարեր ի վեր պահում պահպանում եք մեր ընտանիքների ամրությունը։ Դաստիարակում առաջին հերթին հայրենասեր զավակներ, ընտանիքին ու հայրենիքին ձեր նվիրումն է նպաստում ազգային ավանդույթների պահպանությանն ու ամրապնդմանը։ Միաժամանակ այսօրն առանձնակի կարևորվում է մարտի 8-ի խորհուրդը կապված կանանց իրավունքների պաշտպանության հետ։ Ցանկանում եմ ընդգծել, որ կանանց և տղամարդկանց միջև հավասար իրավունքների ու հասարակական կյանքի բոլոր ոլորտներում լիարժեք մասնակցության ապահովումը Հայաստանի Հանրապետության կառավարության առաջնահերթություններից է։ Շարունակական աշխատանքներ ենք տանում հասարակական կյանքում կանանց դերի բարձրացման, աշխատանքային իրավունքների պաշտպանության, բռնության ենթարկված անձանց պաշտպանության, պետական կառավարման, տեղական ինքնակառավարման մարմիններում, քաղաքական գործընթացներում կանանց ներգրավվածության ապահովման ուղղությամբ։ Պատահական չէ, որ պետական կառավարման համակարգի բարձր օղակներում, նաև ուժային կառույցներում, հասարակական կյանքի պահպանման ոլորտում այսօր հաջող գործունեություն են ծավալում բազմաթիվ կանայք, և հույս ունեմ, նրանց թիվը գնալով ավելի կմեծանա։ Սիրելի կանայք, մեր կառավարությունը հետամուտ է լինելու ձեր կողմից բարձրացվող խնդիրների լուծմանն ու հետևողականորեն նպաստելու է ձեր ներուժի լիարժեք իրացմանը։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիդ այս գեղեցիկ տոնի կապակցությամբ, մաղթելով ընտանեկան ջերմություն, բարեկեցություն, երջանկություն, լավատեսություն, մասնագիտական հաջողություններ ու նորանոր նախաձեռնություններ։ Հանրապետության նախագահի լիազորությունները կատարող Ալեն Սիմոնյանը ևս շնորհավորական ուղերձ եղել մարտի 8-ի կանանց տոնի արդիվ։ Ջերմորեն շնորհավորում եմ այս տոնական օրվա արդիվ։ Կանանց տոնը ուրախության, դրական զգացմունքների ու խոհերի տոն է, որոնց աղբյուրը դուք եք, սիրելի կանայք, որպես մայր և կին, որպես դուստր և քույր։ Դուք ինքներդ ճակատագիր եք ու միաժամանակ դուք ճակատագիր եք որոշում։ Դուք ընտանիքի մասին մտածում եք նույնիսկ երբ դեռ ընտանիք չունեք, երեխայի մասին մտածում եք նույնիսկ երբ նա դեռ չի ծնվել, որովհետև ձեր մեջ եղած սերն ու հոգատարությունը երբեք չեն վերջանում, իսկ սկսվում են ձեր իսկ ծննդյան հետ։ Սիրելի կանայք, ձեզ նվիրված պաշտոնական տոնը նշվում է գարնան առաջին ամսին, մարտին, սակայն դուք գարուն եք նվիրում անկախ տարվա եղանակից, ձերեությամբ, ձեր կանացիությամբ, ջերմություն, երջանկություն ու սեր պարգևելու ձեր բացառիկությամբ, միայն ձեզ, կանանց որոշ հատկանիշներով և աստծուց ու բնությունից միայն ձեզ տրված առաքելությամբ։ Մաղթում եմ, որ երբեք չպակասի սերը ձեր հանդեպ, որովհետև հավատացած եմ, որ ձեր մեջ այն երբեք չի պակասում։ Առողջություն, խաղաղություն, երջանկություն և ամենայն բարիք ձեզ, ձեր ընտանիքներին ու հարազատներին։ Շնորհավորական ուղերձներ են հղել նաև ամենայն հայոց կաթողիկոսը, Հայաստանի Հանրապետության և Արցախի բարձրաստիճան այլ պաշտոնյաները, Հայաստանում հավատարմագրված դիվանագետները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը երկօրյա աշխատանքային այցով այսօր կմեկնի Ֆրանսիայի Հանրապետություն։ Այցի շրջանակում վարչապետը հանդիպում կունենա Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Այնուհետև երկու երկրների առաջնորդները Փարիզում կմասնակցեն հավաքնություններ Հայաստան-Ֆրանսիա խորագրով համաժողովին։ Միջոցառման ընթացքում Հայաստանի և Ֆրանսիայի կառավարությունների անդամները կքննարկեն տարբեր ոլորտներում փոխգործակցության զարգացման ու ընդլայնմանը վերաբերող հարցեր։ Համաժողովին ելույթներ կունենան վարչապետ Փաշինյանը և նախագահ Մակրոնը։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը չի քննի 2014-ին գերեվարված և խոշտանգված Տավուշի բնակիչներ Մամիկոն Խոջոյանի և Կարեն Պետրոսյանի գործերով 2021-ին կայացրած վճռի դեմ Ադրբեջանի գանգատը։ ՄԵԴ-ը բողոքը վարույթ չի ընդունել, այդ գործերով վճռները արդեն ենթակա են կատարման։ Իջեցնենք, ՄԵԴ-ը անցած տարվա նոյեմբերի 4-ին կայացրած վճռով պարտավորեցրել էր Ադրբեջանին փոխհատուցել 40 հազարական եվրոն, նաև իրականացնել նախաքննություն գործընթացում տուժողների
իրավահաջորդների ներգրավմամբ, վճռով պետք է բացահայտվեն մեղավորները և պատասխանատվության ենթարկվեն։ 77-ամյա Մամիկոն Խոջոյանը գերեվարվել էր այնուհետև վերադարձվել կարճ ժամանակ անց մահացել էր։ Նա ենթարկվել էր բռնության, նրան ներարկել էին հոգեմետ դեղեր, դիզվարելիք, իսկ Կարեն Պետրոսյանը մահացել էր գերեվարվելուց 1 օր անց, Բաքուն հայտարարել էր, թե Պետրոսյանը մահացել է սրտի անբավարարությունից։ Հայաստանն ընդունել է Թուրքիայի պաշտոնական հրավերը և արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը կմասնակցի մարտի 11-ից 13-ը Անտալիայի դիվանագիտական ֆորումին, այդ մասին հաստատել է Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Վահան Հունանյանը։ Անկարան իր հերթին ողջունել է Հայաստանի որոշումը։ Նմանօրինակ փոխադարձ քայլերը կնպաստեն երկու երկրների միջև երկխոսության ընդլայնմանը և լիարժեք կարգավորման նպատակով վստահության բարձրացմանը միտված քայլերի քննարկմանը, հայտարարել է Թուրքիայի արտաքին գործերի նախարարության խոսնակ Թանժու Բիլգիչը։ Ֆորումին հրավիրված է նաև Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման հատուկ ներկայացուցիչ ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռումինյանը, դրա մասնակցության մասին դեռ պաշտոնական հաստատում չկա։ Ուկրաինայում Ռուսաստանի ռազմական գործողությունների 13-րդ օրը նույնպես անցել է օդային տագնապի ազդանշաններով և պայթյուններով։ Ռուսական ուժերը գիշերվա ընթացքում ավիահարվածներ են հասցրել Սումի քաղաքին։ Մարիուպոլը շրջափակման մեջ է։ Մելիտոպոլի քաղաքապետը հայտնել է, որ ռուսական ուժերը գրավել են քաղաքային հեռուստաաշտարակը և ռադիոաշտարակը Մարտերեն Նիկոլաևի արվարձաններում։ Ռուսական կողմը այս մասին տվյալներ չի հաղորդել, սակայն հայտարարել է, որ ուկրաինական մի քանի բնակավայրեր անցել են ռուսական բանակի վերահսկողության տակ։ Գիշերը Ռուսաստանի ռազմական գործողություններն Ուկրաինայում շարունակվել են։ Ուկրաինայի մի քանի քաղաքներում կրկին հնչել են օդային տագնապի ազդանշանները։ Ռուսական ուժերը գիշերը օդային հարձակում են իրականացրել Սումիի վրա։ Շրջանի ղեկավարի տուժել են նաև բնակելի թաղամասեր, կան զոհեր։ Մարիուպոլը շրջափակման մեջ է։ Մելիտոպոլի քաղաքապետ Իվան Ֆյոդորովը հայտարարել է, որ ռուսական ուժերը գրավել են քաղաքային հեռուստաաշտարակը և ռադիոաշտարակը։ Ռուսական կողմը հայտարարել է, որ Դոնեցկի ինքնահռչակարապետության ուժերը վերահսկողության տակ են վերցել Մարիուպոլի Օսավիախիմ թաղամասը։ Բացի այդ, մարտի 7-ին ռուսական ուժերը շարքից հանել են Ժիտոմիրիի Օզյորնոյե շրջանում գտնվող օդակայանը, իսկ Լուգանսկի ինքնահռչակարապետության ուժերը վերահսկողության տակ են վերցել 8 բնակավայրեր։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը նաև թարմացված տվյալներ է հաղորդել ոչնչացվածին տեխնիկայի և ռազմական ենթակառուցվածքների վերաբերյալ։ Ընդհանուր առմամբ օպերացիայի ընթացքում խոցվել է ուկրաինական ռազմական ենթակառուցվածքի 2482 օբյեկտ, դրանց թվում Ուկրաինայի զինված ուժերի 87 դրամանատարական կետեր և կապի կենտրոններ, 124 S-300 Բուկ M1 և ՕՍԱ զենիթահրթիռային համակարգեր, ինչպես նաև 79 ռադիոլակացիոն կայան։ Ոչնչացվել են 866 տանկ և այլ զրահատեխնիկա, 91 բազմակի հրթիռային կայանք, դաշտային հրետանու և ականանետերի 317 հրանոտ, 634 միավոր հատուկ ռազմական ավտոմոբիլային տեխնիկա, ինչպես նաև 81 անոթաչու թռչող սարք։ Ուկրաինայի գլխավոր շտաբը նույնպես նոր տվյալներ է ներկայացրել ռուսական կորուստների մասին։ Ընդհանուր առմամբ ոչնչացվել են 303 տանկ, 1036 զրահամեքենա, 120 հրետանային համակարգ, համազարկային կրակի ռեակտիվ 56 համակարգ, 27 հոբ համակարգ, 48 ինքնաթիռ, 80 ուղաթիռ, 474 ավտոմոբիլային տեխնիկա, 60 վառելիքի բակ, 7 անոթաչու թռչող սարք։ Ուկրաինայի գլխավոր շտաբը հայտարարել է, որ ընդանում է Չերնիգովի և Կիևի պաշտպանությունը։ Բացի այդ, պաշտպանական մարտեր են ընդանում Նիկոլաևի արվարձաններում։ Ուկրաինական կողմը նաև հայտարարել է, որ ռուսական զորքերի տեղաշարժը էականորեն դանդաղել է։ Այս ընթացքում հազարավոր ուկրաինացիներ շարունակում են լքել իրենց տները։ ՄԱԿ-ի տվյալներով ավելի քան 2 միլիոն մարդ արդեն լքել է երկիրը։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Հումանիտար միջանցքներ ստեղծելու 4-րդ փորձը Մարիուպոլում ձախողվել է։ Այսօր առաջին անգամ հաջողվել է տարհանում կազմակերպել Սումի քաղաքից։ Պաշտոնական Մոսկվան արդեն 4 օր պնդում է Ուկրաինան սեփական քաղաքացիներին, օգտագործում է որպես կենդանի վահան։ Ավելի վաղ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել էր, որ այսօր Մոսկվայի ժամանակով առավոտյան ժամը 10-ից ռուսական կողմը լռության ռեժիմ է հայտարարում և մարդասիրական միջանցքներ բացում Կիևից, Խարկովից, Չերնիգովից, Սումիից և Մարիուպոլից խաղաղ բնակիչների դուրս գալու համար։ Այսօրվա լռության ռեժիմը հետևել էր 3 տեղի ունեցած ռուս-ուկրաինական բանակցությունների 3-րդ փուլին։ Պատվիրակություններին հաջողվել էր որոշակի առաջընթացի հասնել հումանիտար միջանցքների հարցերում, քննարկումը շարունակվել էր քաղաքական և ռազմական ասպեկտների շուրջ։ Այնուամենայնիվ դեռևս էական արդյունքներ չկան, հաղորդում են երկու կողմերի պատվիրակները։
Belarusum տեղի ունեցած ռուս-ուկրաինական բանակցությունների երրորդ փուլը տևել է ավելի քան 3 ժամ, սակայն ինչպես հայտնել է ուկրաինական կողմը, իրավիճակը էականորեն բարելավող արդյունքներ դեռևս չկան։ Կան որոշակի դրական տեղաշարժեր մարդասիրական միջանցքների կազմակերպման հարցում։ Ըստ Պոդոլյակի, կարգավորման հիմնական քաղաքական հատվածի կրակի դադարեցման և անվտանգության երաշխիքների հետ կապված ինտենսիվ խորհրդակցությունները կշարունակվեն։ Ռուսաստանի սպասելիքները ևս չեն արդարացել։ Ռուսաստանի նախագահի օգնական Վլադիմիր Մեդինսկին, ով գլխավորում էր ռուսական պատվիրակությունը, բանակցություններից հետո հայտնել է, որ ուկրաինական կողմի հետ երկար քննարկել են հումանիտար միջանցքների խնդիրը։ Նա հույս է հայտնել, որ միջանցքները կսկսեն գործել մարտի 8-ին։ Մեդինսկիի խոսքով դեռևս վաղ է խոսել ինչ-որ դրական բանի մասին։ Նա նշել է, որ Ռուսաստանը հույս ուներ Ուկրաինայի հետ բանակցություններում գոնե արձանագրություն ստորագրել, սակայն ոչինչ չի ստորագրվել։ Անկեղծ կասեմ, բանակցություններից մեր սպասումները չեն արդարացվել։ Ռուսական պատվիրակության անդամներից Լեոնիդ Սլուցկին էլ հայտարարել է, որ բանակցությունները կշարունակվեն։ Ուկրաինայի հետ բանակցությունները կշարունակվեն, բայց վերջնական արդյունքն անմիջապես չի ստացվի, սպասվում է քրտնաջան հետևողական աշխատանք։ Նա նաև նշել է, որ Ռուսաստանի և Ուկրաինայի միջև բանակցությունների 4-րդ փուլը կկայանա կրկին Բելարուսում, ամենասեղմ ժամկետներում։ Մոսկվայի և Կիևի երկխոսությունը չի սահմանափակվում այս բանակցություններով։ Թուրքիայի միջնորդությամբ տեղի կունենա Ռուսաստանի և Ուկրաինայի արտաքին գործերի նախարարների հանդիպումը։ Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբան հայտարարել է, որ հանդիպումը նախատեսված է մարտի 10-ին Անտալիայում։ Ռուսական կողմը առայժմ չի հաստատել ժամկետների այս տեղեկությունը։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Հայաստանում 3 կատարվել է 2803 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 140 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 4.9%-ը, կա 512 առողջացած, արձանագրվել է 4 մահվան դեպք, փաստացի բուժում է ստանում 4277 մարդ։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 22-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։